Հա, մի բան էլ ասեմ։ Հա, ասա։ Մենակ մեր բարբառումն է, նայ, մենակ մեր բարբառումն է, որ մի տառը մի բառ է նշանակում։ Հələ ասա այդ բառ, այդ տառ բառը ասա։ Տառը ասում եմ, ասա։ Տառը ասա։ Ե։ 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 Ինչ կարող լինի Ե, ե, ե։ Ե, ե։ Է, ինձ թվում է։ Ասենք կ չի ջոգի։ Ե խոսքի Երևանն է, գնում ենք Ե։ Ե։ Հա։ Ե նշանակում է արի։ Ե։ Եմիստի։ Ա, ճիշտ է, եմիստի։ Ոչ թե եկմիստի, այլ եմիստի։ Հասկանում ես, թե ինչ բարբառ է։ Մի տառը, մի բառ է։ Նայ, օրինակ մեր բարբառով կա բառ, բայց ոչ թե տտրտուկ է, այլ տրտրուկ։ Տրտրուկ։ Տրտրուկը դա շուշանի բանի նման հատ, հա, բույս է։ Ինդիան դնում են թթու, ուտում են, շատ համով։ Հա, հա, ես հիշեցի։ Տրտրուկն է։ Հա, հիշեցի։ Դրա համար է։ Բայց դրա հետևանքներ չի լինում տրտրուկի տեսքով։ Հա։ Տրտրուկ ալնում հետո։ Գոնե։ Հետո տրտրուկներ է սկսվում մոտը։ Այսինքն ինչ-որ բան պետք է լինի, որ կապի հետ տառը, բառի հետ, բառը Այսինքն գազեր է հավաքում, տրտրուկ ալնում։ Ես շում եմ, ծեռը կյամա, կյամա, կյամա չպս ա մտնում։ Ինձնից աշխատա, որ տա որտեղից պյան է ստանում, պյան է ստանում, պյան է ստանում, պյան է ստանում, տամ, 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 պյան է ստանում։ Ես հասկացա։